Բանը լիները դուր ես կքշեմ։ Իմ ավտոն ես կքշեմ։ Չես ուզում կողքս նստես ու չես ուզում գնա տաքսի վեկալ տաքսիով արի արա։ Ես այսօր ավտոյով չեմ դուր վելով։ Ես քեզ ասի իմ ավտոն ես կքշեմ։ Իսկ եթե չես ուզում, ուրեմն ես քեզ ասեցի ոնց կգաս։ Մեկա դու անուղելի։ Մարդ ադարե։ Վելո, իբր ինչ ես անում, ուր ես կշում։ Եթե էլ պակասում դու ինձ կշես սովորցնե, իր արա։ Մաման տաննա։ Սկզբում գերեզման ներկետանք, հետո նոր արդեն կմտածե։ Արա, չես ասկանում։ Լրիվ ծնտել ես։ Մի խանգարի։ Վելո, վելո կամաց։ Արա, արա։ Արամին կասես, որ բարձրանա ինձ մոտ։ Լավ։ Իզուր գնաց, պիտի մեզ հետ տուն գար։ Մամջան, շատ կարծ գործում էր, կվերջացնի կգա։ Այսօր բոլորդ պիտի տանը լինեք, ինձ հետ։ Կարծում եմ չեք նեղանա, որ թե իմ սենյակում խմել։ Սոս, բա ուր է Արամը։ Ուղարկել եմ, որ գնա Ֆելոյին բերի։ Կգա Ֆելոն։ Չգիտեմ։ Ռիպա, ինչ ա եղել, ինչ ես այս վիճակում։ Չգիտեմ ինչի գնացի, չգիտեմ։ Խնդրում եմ հանգստացի ու պատմի ինչ ա եղել։ Ես եմ մեղավոր։ Ես գիտեմ, որ ես եմ մեղավոր։ Սկսվում եմ ինձնից, սողից։ Կներես ինձ, Սոն։ Ռիպա, ես քեզ նայրում եմ, եկել եմ ասեմ, որ նա արեն կոմայից դուրս է եկել ու արդեն խոսում է։ Շատ ուրախ եմ, շատ։ Սոն, չգիտեմ ինչի եմ գնացա, չգիտեմ ինչի հավատացի, չգիտեմ։ Ում ես հավատացել, ուր ես գնացել։ Ինձ ասաց, որ կոգնեն, որ լավ մարդիկ են, որ ամեն ինչ կանեն, որ ես չնստեմ։ Ես էլ հավատացի ու գնացի։ Ով, Ռիպա, ով ասեց, ում հավատացիր, ոչ մի բան չեմ հասկանում։ Լավ, ասաց, որ շատ լավ մարդ անպայման կոգնի, որ վախենում էի։ Որոշեցի հավատամ, հերկացա ու գնացի, գնացի ու… Հետո… Հանասունի մոտ տարավից… Ինչ Հանասուն, Ռիպա, ում ասինա խոսքը, ինչ ա եղել… Չեղավ այդ տղեն, առաջ եմ հասկանում։ Չի պատասխանում։
տեսնեմ ինչ ա աղել։ Լյովը եկավ ու ասաց, որ գնում ենք մի հատ մարդու մոտ, որ ինձ կոգնի։ Ասաց, որ բարի մարդ է, անպայման ինձ կանի, որ չնստեմ։ Ես էլ վախենում էի, որ կացա ու գնացի։ Հետո հերոտեղ էլ շատ ասաց, որ շատ լավ մարդիկ են, ոնց որ միշտ ասաց, որ ամեն ինչ լավ լինի, ինձ կլիպ կնկարեն։ Ես այդ պատմությունը արդեն լսել եմ։ Հետո մտանք այդ տեղը, սենյակ էր, ներս մտա, ներս ու միատ տաղա էր նստած, դուրը պակեց, ասաց, կես պիտի Լյովը ասաց լինի, ինչի համար ես եկել։ Ռիպա ինձ նայ, Ռիպա, բարնաբարեց։ Հոննասունն էլ թողել գնացել էր, հետ տեղից դուրս եկա, մենակ փողոցով գալիս էի, ամբողջ ճանապարհը ոտքով եմ եկել, չեմ հիշում ոնց եմ եկել, մենակ հիշում եմ, որ եկա, տան դուռը բացեցի ու ընկա։ Հարասում, ձերկ մի տուր զզվել է, համելի ես կեզ մենակ վատություն եմ արել, ոչ մի լավ բան չեմ արել։ Սիրտս կա համար ցավում է, չէ ուզի կյանքը ցենց դասավորվեր, ես հիմա պիտի գնամ Նարեի մոտ, բայց չեմ ուզում մենակ մնաս, ավելի լավ կլինի զանգես մեկը գամոտդ։ Ես ոչ ոք չունեմ, ոչ ոք, կաշխատեմ էլի կամ։ Հասկանում ինչ է կատարվում, երկուսից ոչ մեկը հեռախոս չեմ վերցնում։ Կարող է կռվում են։ Դու կմնաս տանը, ես մի հատ գնամ տեսնեմ ինչ եղան։ Հա, բայց ուր ես գնալու։ Չգիտեմ Միլիոնա, բայց չեմ կարա նստեմ տունը, տեսնեմ երբ են գալու։ Լավ, կմնաս տունը, մամային մենակ չթողնես հանկարծ, մինչև տեսնեմ ինչ ա գամ։ Անպայման։ Ալո, սոս, ինչա եղել, սոս, խնդրում եմ, մի բան ասա, ինչա եղել, սոս, խոսիր, մի բան հասկանամ։ Կամաց։ Ինչ։ Տղեկը Վթարիան ենթարկվել։ Ինչ։ Արամ են լավ չի։ Շնորհակալ եմ շատ։
Ո՞նց է հիմնապաստակը։ Լավ եմ։ Չես դանդրացել։ Չէ։ Ես էլ չեմ գնա, քո մոտ կմնամ։ Համել քո համար գիրք եմ բերել, որ կարդամ։ Մամայի նման։ Մի քիչ հաց կուտես, հետո կկարդամ, հա։ Դու մամայի նման ես դարել, Սոնա։ Սոնա, բժիշկը կանչում է։ Ես հիմա կգամ, հա, արևս։ Ես կմնամ ուտը։ Եկեք, շուտ այդ եկեք, մեկ վիրա հատարան, ձեր վերքը պետք է մշակենք։ Չէ, էլի քուրիկ ջան, էսի թող։ Ախր դուք շատ վատ վիճակում եք, ձեր վերքը մշակել ա պետք։ Եկեք վիրա հատարան։ Չէ, թող ինձ մենակ, հետո էլի կգամ ես, հետո կգամ։ Ինչ արել, արա։ Ոչ մի բան, հիմա էլ սա ինչ ես ուզում։ Սասի, հանգստացի։ Ոնց ա եղել, Ֆել։ Հանգիստ, Ֆել։ Հիմա էդ կարևոր, հա, կարևոր չի հիմա էդի։ Ֆելո, քո համար ոչ մի բան կարևոր չի, օրո։ Ոնց ա եղել։ Արամին հիմա վիրահատում են, դու հասկանում ես, արա։ Ու ոչ մեկ չգիտի ինչ ա լինելու։ Հասկանում ես դու։ Խմած ես ես։ Չնայած վրիցդ վանյա տանում։ Այստեղ հիմա հարցեր պարզելու տեղ, հա։ Ստացվել ա, եղել ա արամին։ Ես չէի ուզում, եղավ։ Եթե դու այսօր տանը լինեիր, սենց չէ լինի։ Այդ պետք ա հասկանայիր։ Ալո։ Սոս, ո՞նց ես, ուր ես, ո՞նց ա վիճակը։ Հիվանդանոցում եմ, ուր պետք ա լինեմ։ Արամի վիճակը ո՞նց ա։ Դեռ ոչ մի բանից տեղյակ չեմ։ 10 րոպե ա վիրահատությունը վերջացրել են, ոչ մի բան չեն ասում։ Ոյ քեզ փորձանք։ Մաման սենյակում ա։ Հա, իր սենյակում ա։ Ասեց մի քիչ հանգստանա, մինչև տղաները կգան։ Իլոնա։ Լսում ես։ Ալո։ Մամայի մոտ ոչ մի բառ։ Հանկարծ մի ամի չխոսաս, եղավ։ Չէ, չէ։ Ես կգամ ու ամեն ինչ կպատմեմ։ Փաստորեն ամեն ինչ այդքան լուրջ է, հա, որ երկար վիրահատեցին։ Թևն ա վնասվել ու էլ ինչ որ բաներ, ասացին բացատրեցին, բայց ոչ մի բան չի հասկանում, այնքան ծրված է։ Սոս, ուզում ես ես էլ գամ հիվանդանոց։ Գաս, ինչ անես։ Կողքիդ լինեմ։ Չէ, դու ավելի լավ ա մամայի մոտ մնա։ Կարող ա այդտեղ մամային ավելի շատ պետք լինես, քան այստեղ։ Ամեն ինչ լավ կլինի, ես վստահ եմ։ Երանի։ Իսկ Ֆելիքսը։ Դրանը չտաս, հա։ Լավ։ Իլոնա, աշխատի մամայի մոտից այդքան չզանգես։ Եթե ինչ որ բան պետք լինի, ես կզանգեմ։ Մամայի կողքը եղի։ Մինչև կգամ, լավ։ Հալո։ Եկել եմ տանը չես։ Որովհետև սոսենց տանն եմ ես։ Առավոտ շուտ։ Գիշերը այստեղ եմ մնացել։ Ինչ։ Բայց ինչ կա այդտեղ զարմանալու։ Վերջ, հարսես գնացել։ Չէ, ուղղակի երեք հորաքույրը տրված, այսօր էլ Ֆելոն ու Արամն են վթարի ենթարկվել։ Ոնց որ թե բոլորն էլ վատ են։ Խոսաբան հասկանամ։ Ոնց ես։ Արդեն լավ եմ։ Նարեի վիճակը կայունանում է։ Գիտեմ, ես էլ եմ տեսնում։ Չեմ ուզում անակնկալի գաս, որովհետև այս օրերին ես տեսել եմ քո վիճակը։ Ինչ ա եղել։ Սոց աշխատող է գալու այսօր, զանգել են։ Երեխան համարվում է։ Ես Նարեին չեմ տա նրանց։ Ես քեզ հասկանում եմ։ Նարեն իմ միակ հարազատն է, չեմ տա։
Բայց դա դե լինելու չէ։ Ես ընդամենը գնացել էի աշխատանքի։ Ես ուզում եմ իմանաս, որ անակնկալի չգաս։ Նարեն երբ լավացավ, գալու են տանը։ Որովհետև դու գիշերներն աշխատում ես, հարազատներ էլ չունեք։ Ես մի բան կմտածեմ։ Դե դա նրանց պետք է համոզես։ Ինձ խոստացել են օգնել։ Պիտի փաստաբան մարցեն։ Արամ, խնդրում եմ պատասխանի։ Սոսին զանգեմ։ Չէ։ Նորմալա, նորմալա, հանգիստ եղի։ Լավ, ազիզ, լսպասի կզանգեմ։ Անասում։ Արա հիմի, հիստերիք ես արա, դու չես գժվել։ Գժվել եմ, ուզում եմ մեռնես։ Ինչի ես ինձ արեք մենակ թողը, ինչի գնացիր, հը? Արա զանգեցին, գործ կար, գնացի, ինչ ես հիստերիկի պես գորգրում։ Սուտ ես խոսում, ինչի ես ինձ այդ տղու մոտ տարել, հը? Հա ինչ էր էլը կարքինը տղայա, ինչ… Կարքին տղայա, հա քանման, հա? Սպասի, արա հայոցն ենք, արա հիստերիկ։ Սուտ մի խոսա, ինչ ես տարել ինձ տեղ, ասա ինչ ես տարել։ Ինչը, ինչ եղավ, ասում եմ ինչ ես տարել։ Հանգստացի, մետ հանգստացի։ Դու գոնա գիտես, որ այդ տղան ինձ բռնաբարելա, հա։ Հա։ Բռնաբարելա։ Հա ուզում ես ասես, որ չես հավատում, հա, ու ոչ մի բան չգիտեիր, հա։ Արա, չգիտեմ, ասում եմ ես, ոչ մի բան չգիտեմ, ինչ ես ուզում ինձանից։ Անելու եմ քեզ, ու ոչ մի վարկյան չեմ զղջալու, որ մեռնելու ես դու։ Արա, հանգստացի մի հատ, ձենդ կդրի, ասում եմ, գնա ռադելիստեից։ Երկուսը տակ պատասխան եք տալու։ Դու են ինքն էլ լսում ես ինձ։ Երկուսդ էլ ռադը գնա, հեռու մնա։ Բռնաբարելա, հա, բռնաբարելա։ Տիկին Աշխեն, եթե ինչ-որ բաներ պետք, ես կբերեմ։ Չէ, հոգնեցի ուղակի պարկելուց։ Հիմա ոնց եք։ Արդեն լավ եմ։ Մի բան կուտեք։ Չէ, չէ, թող տղաները գան, բոլորս միասին սեղան կնստենք։ Իսկ թե եք ուզեք։ Չէ, թե էլ չեմ ուզում։ Իսկ տան հեռախոսին զանգ չի եկել։ Չէ։ Իսկ ես դեռ սպասում էի։ Ինչ ասացիք։ Սոսը տանը չի։ Չէ, քիչ առաջ դուրս եկավ։ Իսկ Արամը։ Արամը տանը չի։ Իսկ Սոսը ինչ ասաց, ուշանա։ Չգիտեմ, խոսեցի հետ, ասեց չեմ ուշանա, երևի չէ։ Մի անգամ էլ զանգի, խնդրում եմ, տես ուր են հասել։ Ալո։ Սոս։ Իլոնա, ասեցի պետք լինի, ես կզանգեմ։ Մամատ է հարցնում, երբ կգաս։ Ասա գալիս եմ ճանապարինը։ Ասեց ճանապարինը, երկու րոպեից տանը կլինի։ Իսկ Արամը հետներ։ Չգիտեմ, չասեց, բայց երևի հետնա։ Ամեն տարի այսօրը միշտ հավաքվում ենք, միասին ենք լինում։ Երբեք ոչ ոք բացակա չի եղել։ Իսկ այս տարի Ֆելիքսը ամեն ինչ փոխեց։ Ում դիմեմ, ինչ անեմ, Արամը ինչ եղավ։ Մայրն ու զավակը աներևույթ պորտալարով կապված են իրար ընդմիշտ։ Ախր էդ կինը մեղք չունի, նա քո գոյության մասին չէր էլ իմացել։
Ես չեմ թողնի, որ Նարեին տանեն։ Չեմ թողնի։ Կգտնեմ այդ կնոջը։ Կգտնեմ ու կխոսեմ հետը։ Իսկ եթե վատ ընդունի։ Արև, ես մի հատ տեղ գնամ ու գամ, հա։ Ուր գնամ, գամ կասեմ։ Բուժքրոջը կխնդրեմ, որ մնա մոտդ։ Ես վախենում եմ։ Ինչից ես վախենում։ Վախենում եմ, որ գնաս ու էլ չգաս։ Արևս, ես շուտ կգամ։ Կգաս, չէ։ Անպայման կգամ ու շուտ։ Չտխրես։ Ո՞նց ես, մամ։ Լավ եմ։ Այս ուր եք, անհանգստանում եմ։ Արամը գնաց չեկավ, դու դուրս ես եկել։ Ոնց որ մոռանում եք, այսօր ինչ օրը։ Մամ, պետք է մի հատ բան ասեմ, բայց խոստացի, որ քեզ հանգիստ կպահես, լավ։ Ֆելիքսի հետ ի՞նչ է եղել։ Չէ, մամ ջան, Ֆելիքսի հետ ամեն ինչ լավ է, նորմալ է։ Ես քեզ հարցնում եմ, Ֆելիքսին ի՞նչ է եղել։ Մամ, ասում եմ, նորմալ է, Ֆելիքսի հետ ամեն ինչ լավ է։ Արամս։ Արամը քեզ հետ չէ՞։ Մամ ջան, գերեզմաններից գալուց ես ուղղակի Արամին խնդրեցի, որ գնա Ֆելիքսին համոզի բերի տուն։ Որ քո համար գոնե դու քեզ ընկճված չզգաս։ Արամիս հետ ի՞նչ է եղել։ Ֆելիքսի հետ վթարի են ենթարկվել։ Ի՞նչ։ Հանգստացի։ Ո՞նց թե վթարի։ Իլոնա, ջուր բեր։ Ի՞նչ ես խոսում։ Արամին ի՞նչ է եղել։ Մամ, Արամի հետ ի՞նչ է եղել։ Վիրահատել են։ Հենց հիմա հիվանդանոց է։ Սպասի, սպասի, մամ, մամ, վիրահատել են Արամին ու դեռ պալատ չեն տեղափոխել։ Ամեն ինչ լավ է, մամ, Ֆելոն քերծվածքներ ունեցել, Արամին վիրահատել են ուղղակի հետագա խնդիրներից խուսափելու համար, հա։ Այսինքն, եթե վիրահատել են, նշանակում է, որ լուրջ բան է եղել, չէ՞։ Մամ, հանգստացի, լուրջ բան չէ, ուղղակի որ հետագա խնդիրներից խուսափելու համար։ Խմեք տիկին Աշխեն, հանգստացեք, ամեն ինչ լավ կլինի։ Արամս։ Մամ, չեմ խափում։ Հանգստացի։ Մի հատ խմի։ Չեմ ուզում։ Ավո։ Իրոք Արամի հետ ոչ մի բան չի եղել։ Ուսներ կոտրվել, մեկ էլ ողնաշարի հետ խնդիրներ կար, բայց վիրահատել են, ամեն ինչ լավ կլինի։ Բժիշկներն ասացին, որ մի անհանգստացեք, ամեն ինչ լավ ալինելու։ Ոնց թե ողնաշարի։ Հա, մամ ջան, ինչ ես կարծում, եթե ինչ-որ լուրջ բան լիներ, ես հիմա այստեղ սենց հանգիստ կլինեի։ Մի անհանգստացի, ամեն ինչ լավ է։ Բժիշկներն ասացին, որ ժամանակապետ կու ամեն ինչ լավ կլինի։ Հենց հիմա հիվանդանում։ Սպասի, սպասի, երբ որ կտեղափոխեմ պարատ, դու կգաս ինքդ կտեսնես քո աչքով, խոստանում եմ, հանգստացի։ Հիմա պետք չի։ Չէ, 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 մամ ջան, հանգստացի։ Հիմա տարել են վիրահատարանումը, ամեն ինչ լավ անցել, կտեղափոխեն պարատ, կգնանք միասին կտեսնենք։ Ես ոնց կարամ հանգիստ նստեմ, որ երեքից հիվանդանում ես, ի՞նչ ես խոսում դու։ Դե քա, պատահելը, հանգստացի ասացի։ Տիկին Աշխեն, խնդրում եմ, հանգստացեք, ամեն ինչ լավ կլինի, այ կտեսնեք։
Աղջիկ ջան, դու չես լսում, քեզ եմ կանչում։ Ասա։ Ինչ ես անում, ընկերուս հետ էի խոսում։ Ես չեմ հասկանում, ոնց մարդ կարա առավոտից երեկո հեռախոսով խոսի։ Ու չնկատի ինչա կատարվում իր շուրջը։ Թող։ Դասը դու դեր զանգել, գիտես։ Ու 40 րոպե ես ձենս կտրած լսում եմ ոնց է բողոքում քեզանից։ Դու իր ասածների վրա ընդհանրապես ուշադրություն մի դարձրու, ինքը ուղղակի պարապա։ Հենց հիմա վերև բարձրացի ու դասերը տարա։ Հեռախոսս դուր։ Գալու եմ ստուգեմ, հատ-հատ, արագացրու։ Բարև ձեզ։ Բարև։ Մարիան, դուք եք։ Հա, ես եմ։ Ինչ ա եղել։ Կարող եմ ներս գալ։ Դու ով ես, ես քեզ չեմ ճանաչում։ Դու Միլենայի դպրոցից ես։ Ես ձեզ մոտ եմ եկել։ Ներս արի։ Ոնց ես։ Ինձ համար ես եկել հիվանդանոց։ Ֆելիքս։ Լավ եմ, ես լավ եմ։ Արամը ոնց է։ Նոր բժիշկը մտավ մոտը։ Ինչ էր ասում։ Ասես նույնն է։ Այսինքն։ Դե, կյանքին վտանգ չի սպառնում։ Արագեք վարել։ Քանի անգամ եմ ասել, մեքենան ձեզ համար ինքնաթիռչի, նստում եք ղեկին ու մոռանում եք ամեն ինչ։ Մամ ջան, արագ չեն եղել, դիմացի մեքենան է մեղավորն եղել։ Արագ էինք։ Արագ էինք ու ես շտապում էի գերեզմաններ, ես ախր մոռացել էի, որ այսօր պապայի, ես մոռացել էի այսօր օրվա մասին։ Ամեն տարի այսօրը տանն էինք, իսկ հիմա… Ես չունեմ, տուն չունեմ ես։ Ես տուն չէի գալու, ես ուզում էի գերեզմաններ գնայ, ու ստացվեց ընենց, որ Արամը հետս էր։ Լավ կլիներ այդ թեման հետո քննարկեք, հա, ոչ տեղնա, ոչ էլ ժամանակը։ Արամն ա վարել մեքենան։ Ես էի վարում, Արամը կողքս էր։ Իսկ հիմա չենք կարող Արամին տեսնել։ Դուք չգիտեմ, իսկ տիկին Աշխենը միգուցե։ Ֆելիքս, գոնե հիմա քեզ նորմալ պահի։ Ես դրսում կսպասեմ, հա։ Ոնց ա տղաս, ես կարող եմ տեսնել տղայիս։ Դուք հիվանդի մայրն եք։ Այո։ Միայն 5 րոպե, բուժքույրը ձեզ կուղեկցի։ Շնորհակալ եմ։ Բժիշկ ջան, ոնց եղավ Արամը, ինչ որ նորություն կա։ Կայուն, ուղղակի երկար ժամանակ է պետք, որպեսզի կոտրվածները կպնեն։ Ուղղակի մի բան էլ էի ուզում ասել, հնարավոր է Արամը որոշ ժամանակ չքայլի։ Ամբողջ ճանապարհին մտածում էի ինչ եմ ասելու։ Իսկ հիմա ոչ մի բառ չեմ գտնում։ Ես ճիշտ ասած բան չեմ հասկանում։ Ես գիտեմ, որ հիմա
Մտածում եք ով եմ ես, ինչի համար եմ եկել ու ինչ եմ խոսում։ Ես չեմ ուզում իմ պատճառով ինչ-որ խնդիրներ լինեն, ուղղակի ես կնախնդրեի երբեք չգալ, չիմանալ ոչ մի բան, ուղղակի հանգամանքները ստիպեցին, որ ես հիմա այստեղ լինեմ։ Գուցե մենք ծանոթ ենք, բայց ես չեմ հիշում քեզ։ Ես չեմ ուզում, որ իմ պատճառով ձեր ընտանիքում խնդիրներ առաջանան։ Ես արդեն սկսում եմ անհանգստանալ։ Ես գիտեմ, որ դուք ընտանիք ունեք, աղջիկ։ Ինչ կապ ունի իմ աղջիկը քո հետ։ Դուք մենակ եք տանը։ Ուղղակի այն, ինչ որ պիտի ասեմ, վստահ եմ, որ չեք ուզի ձեր ընտանիքը իմանա։ Քեզ ով ա ուղարկել, կասես ինչի համար ես եկել։ Ես ծնվել եմ ապրիլի 5-ին։ Հետո ինչ։ 1995 թվականի ապրիլի 5-ին, 20 տարի առաջ։ Ձեզ ասել էին, որ երեխան մահացած ա ծնվել։ Մի շանակել։ Քեզ ով ա ուղարկել ստեղ, որտեղից դու գիտես այդքան բանը։ Ինձ ոչ ոք չի ուղարկել։ Ես ուղղակի ուզում էի գտնեմ մամայիս։